Շնորհակալ եմ։ Հարցս ուղղում եմ կառավարության ղեկավարին, ակնկալելով առանց խուսանավումների եւ առանց մանևրելու պատասխան։ Ամփոփելով այս իշխանության պաշտոնավարման 3 տարիները, մենք ունենք հետեւյալ պատկերը. Պարտված պետություն, հազարավոր զոհեր, Արցախից Հայաստան տեղափոխված շուրջ 40,000 ընտանիքներ, որոնք ունեն սոցիալական լուրջ խնդիրներ, տնտեսական կոլապս, վերջին 11 ամիսների ընթացքում շուրջ 7,5% հնայի անկում, ներդրումների զրոյական մակարդակ, համավարակի դեմ պայքարի գործընթացի ձախողում, հազարավոր զոհեր դրա արդյունքում եւ նաեւ հանրապետությունում ձևավորված միմյանց հանդեպ թշնամանքի մթնոլորտ։ Այս ամենից պարզ է դառնում մեկ բան, որ այս իշխանությունը վարչապետի գլխավորությամբ պարզապես չի կարող լինել մեր հանրապետության ֆիզիկական, տնտեսական, սոցիալական, բարոյահոգեբանական անվտանգության երաշխավորը։ Այսօր, երբ յուրաքանչյուր օր մեր երկրի սահմանային բնագծերը GPS-ով փոխվում են, որպես կանոն ի նպաստ բացառապես Ադրբեջանի, մենք շարունակում ենք ստանալ բազմաթիվ ահազանգեր նաև Տիգրանաշեն համայնքի բնակիչներից, որը առավելապես հայտնի է որպես Քյարքի, եւ այսօր ես ուզում եմ, որպեսզի այս ամբիոնից վարչապետը ասի բաց տեքստով. Արդյոք Տիգրանաշենին չի սպառնում նույն ճակատագիրը, որը որ բաժին հասավ Շուռնուխ եւ Որոտան համայնքներին եւ ընդհանրապես որևէ այլ բնակավայրի, որ մարզում էլ որ դա գտնվելու լինի։ Խնդրում եմ, որպեսզի այս ամբիոնից դուք հայտարարեք, արդյոք այս իշխանությունը տալիս է այդ երաշխիքները։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, ես ստիպված եմ ասել, որ երբեմն տպավորություն է ստեղծվում, որ ասվում են բաներ, որոնց բովանդակության նպատակը պետք է շատ լուրջ հասկանալ։ Օրինակ, կար ժամանակ Հայաստանում կային քաղաքական գործիչներ, որոնք հայտարարում էին, ասում էին, որ Ալիևի տեղը լինեմ, ես հիմա կհարձակվեմ։ Շատ հարմար ժամանակ է, որովհետև հարմար է հատկապես այստեղից մտնել եւ այստեղից դուրս գալ։ Շատ հետաքրքիր կոորդինատներ կան այստեղ եւ այստեղ։ Եվ ասում են հրապարակային մամուլի ասուլիսի ընթացքում։ Գիտեք, էլի ասում եք բանում, Շուռնուխի ճակատագիր որոշել եք դուք 2010 թվականին վարչատարածքային բաժանման մասին օրենքին կողմ քվեարկելով դուք ձեր խմբակցությունը եւ այսօր այս դահլիճում նստած մարդկանցից անձամբ կողմ քվեարկողներ կան այդ օրենքին։ Այն ժամանակ, որ ընդունում եք այդ օրենքը, դրա մասին չէիք մտածում։ Ընդհանուր առմամբ կարող եմ արձանագրել հետևյալը, որ հակամարտության արդյունքում հակամարտությունը Ղարաբաղի լուծված չէ եւ հակամարտության արդյունքում առաջացած կան բազմաթիվ հարցեր, որոնք լուծված չեն։ Մենք էլ ունենք այդպիսի օրակարգ եւ այդ օրակարգը քննարկում ենք։ Ես ուզում եմ հասկանամ, ինչու անընդհատ, ինչու օրինակ, այս ամբիոնից որևէ մեկը չի բարձրացնում, բա Արցվաշեն գյուղի հետ ինչ արնել օրինակ։ Օրինակ ինչի՞ չեք հարցնում, Արցվաշեն գյուղի հետ ինչ ա լինելու։ Մոռացել ենք բոլորս Արցվաշեն գյուղի հետ ինչ ա լինելու։ Կամ էլ եմ ասում, հերիք ասեք Շուռնուխ, դուք եք որոշել, որ Շուռնուխից են կողմ, ճանապարհից են կողմ, կամ չգիտեմ ինչից են կողմ, Ադրբեջանի բա որ կողմ եք քվեարկում, այն ժամանակ չեք մտածում, բայց չքվեարկեիք կողմ, ասեին չէ Շուռնուխից են կողմ, Հորադիս համայնքն է,
Մենք էլ այսօր կգայինք կասեինք բան, գրեք Շուրնուխից են կողմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն է։ Չգրեք Շուրնուխից են կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է ու կողմ չքվեարկեիք։ Իսկ ընդհանուր առմամբ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես Վրաստանի Հանրապետության հետ, այնպես էլ Ադրբեջանի հետ չի արել սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիա, եւ այն իրավական մոտավորապես հիմքերով, ինչ որոշվել է Հայաստանի եւ Վրաստանի սահմանը, նույն սկզբունքով որոշվել է կոնկրետ ձեր ասած հատվածում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը, մնացածը դելիմիտացիա եւ դեմարկացիայի հարցեր են։ Օրինակ նույն ձեր ասած Տավուշի մարզում կամ Սյունիքի մարզում, Վայոց ձորի մարզում, օրինակ կան հայկական տարածքներ, որոնք մինչև այսօր գտնվում են ադրբեջանական Արարատի մարզում, կան տարածքներ, որոնք մինչև այսօր գտնվում են ադրբեջանական վերահսկողության ներքո։ Ինչի՞ այդ հարցերը չեք բարձրացնում։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, մեր քաղաքական միտքը սնվում է բացառապես ադրբեջանական լրատվամիջոցներից, մեր ընդդիմությունը սնվում է բացարձակապես Ադրբեջանի խոսույթից, Տավուշի մարզում կան բազմաթիվ հայկական տարածքներ, որոնք մինչև այսօր գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Ինչի՞ չեք օրինակ կառավարության առաջ դնում հարց, ինչի՞ չեք գնում այդ տարածքների վերադարձի հարցը բարձրացնում։ Արձագանք։ Նախ սկսենք նրանից, որ ընդդիմությունը բացարձակապես ի տարբերություն իշխանության շատ ու շատ ներկայացուցիչների ոչ ադրբեջանական լրատվամիջոցներից է սնվում եւ ոչ էլ գաղափարական նրանց այսպես եզրույթներն է քննարկման այսպես բովանդակային դաշտ բերում, ինչը չեմ կարող ասել բնականաբար իշխանության շատ ներկայացուցիչների մասին։ Ինչ վերաբերվում է նույն Շուրնուխի հետ կապված, ես իհարկե հասկանում եմ, որ մանիպուլյացիաների միջոցով շատ հեշտորեն հնարավոր է հանրային տրամադրությունները շեղել, սակայն դուք ամենայն դեպս որպես լինելով նախկինում падգամավոր պետք է որ շատ լավ իմանայիք, որ նույն ձեր մատնանշած վարչատարածքային բաժանումների օրենքով որևէ կերպ չեն ամրագրվել պետական սահմանները։ Սա այս մասով եւ ամենավերջին հերթին հաշվի առնելով, որ դուք կրկին անգամ որևէ հստակ պատասխան չտվեցիք կոնկրետ Տիգրանաշենի ճակատագրի հետ կապված իմ հարցին, իսկ ինչ վերաբերվում է, որ ընդդիմությունը պարբերաբար դրանք հնչեցնում է, որովհետև ձեր եւ Ալիևի միջև ձեռք բերված բանավոր պայմանավորվածություններից այլևս մենք չգիտենք, թե ինչ կարելի է սպասել եւ հանրագումարի բերելով այս ամեն ինչը, չեք կարծում արդյոք, որ իսկապես դուք եւ ձեր ղեկավարած քաղաքական թիմը սպառել եք ձեզ եւ պետք է հեռանաք։ Լավ, շատ լավ, սպառել ենք մեզ, մենք ձեզ ասում ենք եկեք գնանք արտահայտ խորհրդարանական ընտրություններ անենք, տեսնենք ով է սպառել։ Լավ, սպառել ենք, բայց դուք եք որոշելու սպառել ենք, թե չենք սպառել։ Մենք ասում ենք դուք չեք որոշում, մենք էլ չենք որոշում, թող որոշի ժողովուրդը։ Հետո էլ ասում են, բա ինչի ձեր խմբակցությունում բան, եթե վստահության, չգիտեմ, ինչ հարց ունեք, եթե մեր խմբակցության հետ ամեն ինչ կախված, իրանց հետ կքննարկենք, ձեզ հետ ինչ ենք քննարկում։ Մենք ձեզ ուրիշ բան ենք ասում ենք եկեք, որպեսզի չասեք, այ իշխանությունը ինքը որոշեց ժամկետները, ասում ենք եկեք նստենք իրար հետ որոշենք ժամկետները։ Երկրորդ ընտրական օրենսգիրքը դուք որ մերժեցիք, այո մենք գնացինք իմ քայլը խմբակցության շրջանակում քննարկեցինք, որ որոշեցինք, որ ռեյտինգային վարկանշային ընտրակարգը պետք է մեր ընտրական օրենսգրքից հանել։ Հիմա դուք կասեք, վայ, այդ ո՞նց եք բա առանց մեզ որոշել։ Բայց դուք ասացիք, չէ, մեզ հետաքրքիր չի այդ թեման։ Արտահերթ ընտրություններ անցկացնելու այսօր երկրում մի ձև կա, վարչապետի հրաժարական, 2 անգամ վարչապետ չի ընտրվում, տեղի ունենում արտահերթ խորհրդարանական ընտրություններ, ասում եմ, եկեք պայմանավորվենք ինչ ժամկետներում, որ չասեք։ Իշխանական խմբակցությունը ինքը իրանով մեր ասածները չլսելով արեց, հիմա մի շանս բաց թողեցինք։ Հիմա իմ քայլը խմբակցությունը որոշել է, որ ընտրական օրենսգիրքը պետք է լինի այսպես։ Հետո չփողոք եք ասեք, վայ, բա ինչի մեզ չեք հարցրել։ Դուք եք ասել, չեք ուզում քննարկենք։
Եվ եթե չեք ուզում քննարկեք, իհարկե Դեմ քայլը խմբակցությունը իր կազմով կառավարության հետ կքննարկի, որոշում կկայացնի։ Դուք եք այդ լիազորությունը ու պատվիրակումը տվել։ Կորոշեն կլինի արտահերտ ընտրություններ, կլինի, կորոշեն չի լինի, չի լինի։ Դուք ամեն անգամ խոսացեք, հրաժարական եք ասում եք շատ լավ։ Հրաժարական ուրեմն արտահերտ ընտրություններ, ասում եք չէ։ Այսինքն դուք ասում եք եկեք թողեք նեղ կազմով որոշենք։ Դուք ավելի լավ է ձեր քաղաքական խոսույթի մասին մտածեք։ Ժողովրդի հասցեին ամենավերջին բառերն եք ասում, հիմա դուք ում դեմ եք կառավարության թե ժողովրդի։ Մեծ հավանականությամբ երկուսի, որովհետև այս կառավարության ընտրել է ժողովուրդը։ Դուք ասում եք չէ, ժողովուրդը թող չընտրի կառավարություն։ Թող մենք գնանք վրանում նստենք, որոշենք թե ով է Հայաստանի Հանրապետության կառավարությունում։ Վրանով չեն որոշում։ Մենք ասում ենք պարլամենտը վարչապետին ընտրել է արդեն։ Եթե դուք ասում եք եկեք ժողովրդին գնանք հարցնենք։ Եվ ժողովուրդն է ընտրել վարչապետին, եկեք գնանք ժողովրդին հարցնենք։ Եկեք ժամկետները, եկեք թուղթ ստորագրենք, որ մենք այս ժամկետում, այս ընտրական օրենսգրքով, այս ժամկետում անում ենք ընտրություններ։ Ուրիշ ինչ պայման եք ուզում, եկեք քննարկենք։ Ես անարմատ չեմ զգում, կարևոր եմ համարում, թույլ եմ տալի բոլորը արտահայտվեն։ Պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։